Firebird ընկերության ծրագրի եւ Nvidia-ի արտանման լիցենզիայի մասին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նախագահ Տրամպին, որովհետեւ նաեւ իհարկե այդ ծրագիրը իրականացվում է Վաշինգտոնում օգոստոսի 8-ին ստորագրված մտադրությունների հուշագրի տրամաբանության մեջ, եւ նաեւ ես վերջերս առիթ ունեցա նախագահ Տրամպի հետ խոսել այդ թեմայով, որպեսզի ընթացակարգերի հետ կապված որոշակի մտահոգություններ ունեին ներդրողները, եւ ուրախ եմ եւ շնորհակալ եմ, որ Սպիտակ տունը պատշաճ եւ շատ արագ արձագանքեց եւ այդ ծրագիրը արդեն ըստ էության վստահաբար ներդրումային ծրագիրը կյանքի կկոչվի, եւ շնորհավորում եմ Firebird ընկերությանը եւ ընդհանրապես ոլորտին, տեխնոլոգիական ոլորտին եմ շնորհավորում, որովհետեւ կարծում եմ դա իսկապես շատ ծանրակշիռ նշանակության ներդրումային ծրագիր է, եւ մեզ բոլորիս եմ շնորհավորում այդ առիթով։